Ողջույն բոլորին, ձեզ հետ Ed Story-ն է, եւ այսօր մենք ձեզ կպատմենք Սիմվոլ ֆիլմի մասին։ Իսկ սկսելուց առաջ խնդրում եմ ձեզ բաժանորդագրվել ալիքին, դրանով դուք մեզ շատ կօգնեք, ինչպես նաեւ անպայման լայք դրեք, եթե ձեզ դուր են գալիս նմանատիպ տեսանյութերը։ Տեղավորվեք հարմար, իսկ մենք սկսում ենք։ Տղամարդը արթնանում է մի շատ տարօրինակ սենյակում։ Պատերից մեկի վրա նկատում է տարօրինակ ելուստ, որը բավականին փափուկ է, ինչի պատճառով որոշում է սեղմել ելուստը։ Դրանից հետո պատից դուրս են գալիս ինչ-որ հրեշտակներ եւ հեռանալուց առաջ թողնում նմանատիպ ելուստներ։ Գիտակցելուց, թե հենց նոր ինչին էր դիպչում, նա ընկնում է հիստերիայի մեջ, օգնություն աղերսելով, բայց հասկանալի է, նրան ոչ ոք չի պատասխանում։ Սա ինչ է։ Երբ քաղցը սկսում է տանջել, տղամարդը ստիպված շարունակում է սեղմել ելուստը։ Այդպես նա իմանում է, որ յուրաքանչյուր կոճակ պատասխանատու է բոլորովին տարբեր իրերի համար։ Իսկ եթե անընդհատ սեղմես միևնույն կոճակը, ապա պարզապես դուրս կընկնի միևնույն իրը։ Բայց նա այնքան է տարվում, որ վրիպում է կոճակից, սեղմում կողքիններից մեկը, որը սայլակ է բաց թողնում ուղիղ ոտքին։ Հաղթահարելով ցավը, նա սեղմում է նոր կոճակ, որից հետո տհաճ գազ է փչում ուղիղ դեմքին։ Որոշ ժամանակ անց սենյակը համալրվում է բազմազան իրերով, իսկ կոճակներից մեկը սուշի է նվիրում։ Երանի ես էլ այդպիսի կոճակ ունենայի։ Տղամարդը սկսում է ճաշել, բայց կա մի խնդիր, որտեղ է սոյայի սոուսը։ Ինչի պատճառով նա նորից սեղմում է կոճակը, բայց այդպես էլ չի ստանում սոյայի սոուսը, որից հետո սկսում է ուտել դրանցից յուրաքանչյուրը։ Եվ հենց որ կերավ ամեն ինչ, նա նորից սեղմում է կոճակը, չէ որ ուզում է հավելում, եւ դուրս է ընկնում սոյայի սոուսը։ Հա, սոուսը կա։ Ձեռք եք առնում։ Քիչ անց նրան հաջողվում է գտնել 3 դեակնոց, ինչի պատճառով որոշում է փորձել դրանք, նկատելով հրեշտակին, որը ցույց է տալիս ելուստներից մեկը։ Տղամարդը ակնթարթորեն մտածում է, որ իր առջև ելքն է, բայց այն ամենը, ինչ նրան սպասում էր, հսկայական հետույք էր, որը նրան գետնին է տապալում գազի հարվածով։ Այդպես անցնում է եւս որոշ ժամանակ, որտեղ տղամարդը հասցնում է գտնել մանգա, եւ նոր գլուխը կարդալու ցանկության պատճառով նրան տալիս են մեկով ավելի, ինչի պատճառով նա փորձում է գտնել անհրաժեշտ գլուխը, բայց գտնում է միայն ինչ-որ դուռ։ Ճիշտ է, այն անմիջապես փակվում է, եւ նա հրաշքով մոռանում է, թե որ կոճակն է դա արել, ինչի պատճառով նա նորից փորձում է գտնել անհրաժեշտ կոճակը։ Բայց հանկարծ դուրս է վազում ինչ-որ աբորիգեն։ Դրանից հետո նա սեղմում է նոր կոճակ, եւ նրա գլխին ինչ-որ ջուր է լցվում, եւ ով հրաշք, երրորդ կոճակը ի վերջո բացում է դուռը։ Ճիշտ է, նա նորից չի հասցնում վազել մինչև այնտեղ։ Այդպես նա հասկանում է, որ քանի դեռ լծակը իջեցված է, դուռը բաց է, ինչի պատճառով փորձում է գոնե մի բան հնարել։ Սկզբի համար նա փորձում է կանգնել ինչպես մարաթոնում, որից հետո օգտագործում է ճանճասպանը որպես երկարացուցիչ կոճակը սեղմելու համար, բայց դա էլ չի օգնում, ճիշտ այնպես, ինչպես ցատկապարանը հովարի հետ միասին, եւ նույնիսկ ծաղկամանը ի վիճակի չէ պահել կոճակը։ Նրա մոտ միտք է հղանում լցնել այն ջրով, բայց կա խնդիր, ջուրը կարող է լցվել միայն իր վրա, ինչը չի վերաբերում սուշիին։ Եթե համարենք, որ հիմա ծաղկամանը չափազանց ծանր է, ձեռքը ներս չի մտնում, մնում է միայն մեթոդական եղանակով դուրս հանել սուշիներից յուրաքանչյուրը, որից հետո նրան ի վերջո հաջողվում է այն տեղափոխել, գիտակցելով հերթական խնդիրը։ Որ կոճակն է բացում դուռը, ինչի պատճառով սեղմում է պատի առաջին պատահած կոճակը։ Վազելով գալիս է աբորիգենը, որը ջարդում է ծաղկամանը։ Նա հիստերիկ վիճակում մտածում է փակել լծակը բրնձի շիլայով, բայց դրոշակը ցցվում է լեռան գագաթին։ Տղամարդը որոշում է օգտվել կպչուն ժապավենից, բայց դա էլ չի օգնում։ Բայց այնուամենայնիվ մի օր նա սեղմում է կոճակներից մեկը, որից հետո իջնում է պարանը, որի օգնությամբ նրան հաջողվում է հասնել դռանը, որտեղ ամեն դեպքում անհրաժեշտ է բանալի։ Ինչի պատճառով ամենավերջին պահին հասցնում է դուրս պրծնել այնտեղից, ճիշտ է, ուժեղ հարված է ստանում մեջքին։ Բայց այդ ցավից նա սեղմում է պատահական կոճակ եւ դուրս է գալիս ցանկալի բանալին։ Այդպես նա հասկանում է, որ պետք է բաց պահել դուռը թռչող բանալու հետ միասին։ Բայց թե որ կոճակն է հանում բանալին եւ երրորդ փորձից նրան հաջողվում է գտնել անհրաժեշտ ելուստը։ Դրանից հետո տղամարդը ծրագիր է մտածում, ծուկը դնել անհրաժեշտ կոճակի վրա, բայց պարանով անհնար է հասնել որևէ կոճակի։ Ճիշտ է, վանտուզը կարող է օգնել։ Նրան հաջողվում է հասնել պատին եւ սեղմել կոճակների անհրաժեշտ համադրությունը։ Եվ երբ նա բացում է դուռը, նկատում է եւս մեկ կողպեկ ուղիղ վերևում, ինչի պատճառով պետք է որքան հնարավոր է արագ այնտեղից դուրս գալ։ Այս ամենից նա դեն է նետում վանտուզը, որը կանչում է աբորիգենին, ում ճակատին ցանկալի կոդն է։
Այդպես նա սկսում է մուտքագրել մեկական թվանշան ամեն փորձի ժամանակ, եւ մի օր տղամարդն արդեն մտածում էր, թե ահա դա ազատությունը, մոռանալով, որ ետևի պատն հենց հիմա կփակվի եւ իրեն կթողնի անավարտ տարբերակում։ Դրանից հետո նա սկսում է լաց լինել, հասկանալով, որ հսկայական խնդիրներ ունի, մեկ էլ հանկարծ ինչ-որ քամի նրան նշան է տալիս։ Իսկ այդ ամենը նրանից է, որ նրա առջև այս ամբողջ ընթացքում կեղծիք էր։ Այդպես նա ուղղվում է առաջ, որտեղ նրան սպասում էր նոր սենյակ, որտեղ հրեշտակները նորից թողնում են իրենց ելուստները։ Այդպես մենք տեղափոխվում ենք նորմալ աշխարհ, որտեղ սեղանի շուրջ նստած է տեղացի ըմբիշը, մարդ խխունջը, ում վերցնում է մի կին, տանելով ելույթի։ Այնտեղ նա հագնվում է, եւ մարտից առաջ դուրս են գալիս տեղացի աստղերը, իսկ նրանցից հետո հենց ինքը մարդ խխունջը։ Սկսվում է փոքրիկ շոու, որի ընթացքում խխունջի ընկերը անջատվում է, ինչի պատճառով խխունջը որոշում է ամեն ինչ վերցնել իր ձեռքը։ Ճիշտ է, նրան նույնպես խեղճացնում են, որից հետո աթոռը թռչում է ուղիղ նրա վրա։ Բայց տղամարդը մութ սենյակում սեղմում է լծակը, որից հետո մարդ խխունջի պարանոցը ձգվում է, եւ նա անգիտակցության է հասցնում բոլորին, կարծես նրա գլուխը ինչ-որ զենք լինի։ Ճիշտ է, տղամարդը չի հասկանում, թե որտեղ է իր իրը, եւ նա նորից նույնը։ Նա մի քանի անգամ սեղմում է լծակը, ինչի պատճառով մարդ խխունջը խեղճացնում է բացարձակապես բոլորին, սկսած ընկերոջից երեխայի հետ միասին, վերջացրած խեղճ զանգուլակով։ Դրանից հետո սենյակի տղամարդը որոշում է սեղմել մյուս կոճակները, որոնք ճիշտ այդպես ոչինչ չեն անում։ Բայց ահա մեր աշխարհում սկզբում վոկալիստը վերածվում է վիշապանման էակի, հետո աճպարարը ինչ-որ ցնդաբանություն է անում, եւ վերջացած տղամարդով, ով որոշել է, որ ինքը շուն է։ Ինքը, տղամարդը սենյակում նկատում է, որ հատակին լույսի շող կա, ինչը նրան մղում է գլուխը բարձրացնել վերև։ Այդպես նա հասկանում է, որ ամենավերևում վերջն է, որից հետո նա վերածվում է օլիմպիական ժայռամագլցողի եւ մագլցում է ամենավերև։ Ընթացքում ինչ-որ բան փոխելով մեր աշխարհում։ Բայց որքան ավելի ու ավելի վեր է բարձրանում, այնքան ավելի համատարած են դառնում փոփոխությունները։ Պարզվում է, որ մարդը հայտնվել է լուսնի վրա միայն այս տղայի պատճառով, եւ նույնիսկ մի օր նա հասկանում է, որ իրեն այլևս պետք չեն կոճակները, եւ հիմա նա կարող է թռչել։ Այդպես նա ընդունում է իրեն որպես բարձրագույն ուժ, եւ հիմա նա է որոշում, թե ինչ տեղի կունենա մեր աշխարհում։ Եվ որոշ ժամանակ անց նա ի վերջո հասնում է ամենագագաթին, ընթացքում մեր աշխարհը վերածելով նրան, ինչ կա հիմա։ Իսկ ամենավերևում նրան սպասում է հսկայական կոճակ։ Ճիշտ է, թե ինչ է այն անում, մենք այդպես էլ չենք իմանա։ Գրազ եմ գալիս, որ նա կջնջի ամբողջ աշխարհը։ Դե ինչ, ձեզ հետ այդ սթորի ալիքներ, եւ մի մոռացեք, որ ձեր բաժանորդագրությունները օգնում են մեզ մնալ ռիթմի մեջ, ուրախացնելով ձեզ ամեն օր նոր բովանդակությամբ։ Ինչպես նաեւ կարող եք գրել, թե ում կամ ինչի մասին կցանկանայիք տեսնել հաջորդ թողարկումը։ Մենք շատ շուտով կվերադառնանք, առայժմ։